Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով, նախագահական հրամանակիր, 5000-ամյա խնոցին լույս կսփռե Մածունիս թաձուման պատմություն, համայկական խաղեր դիքրանագերտ Երևան, սուրյական բանակը Իդլիբի մեջ ռազմավարական նշանակության քաղաքը ազատագրած է, Լեգիմա մրիկն առնվազն 44 մարդու կյանք խլել է Չինաստանի արևելքին, Ձագաթորի մեջ մեկնարկեց Լեոնիդ Ենգիբարյանի անվան մեջախաղի միջազգային 7-րդ փառատոնը, օգոստոսի 12-ը երիտասարդության միջազգային օր է։ Նախագահական հրամանակիր Արեմեդյան Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի ձևավորման վերաբերյալ։ Հանրապետության նախագահը, հաշվի առնելով հետևյալ հիմնական թրույթները, Թուրքիա-Հայաստանի անկախության մասին հրամանակիրը ընդունված է Ռուսաստանի կողմէ 1917 թվականի թեկտեմբեր 29-ին, 1919 թվականի հունիսի 28-ին ստորագրված է Վերսայլի պայմանագիրը։ 1920 թվականի հունվար 19-ին Թաշնագիտներու քերակույն խորհրդի կողմէ Արեմեդյան Հայաստանի տարածքին հայկական կառավարության դեֆակտո ճանաչումը, 1920 թվականի մայիսի 11-ին Թաշնագիտներու քերակույն խորհրդի կողմէ Արեմեդյան Հայաստանի տարածքին հայկական պետության դեյուրե ճանաչումը, 1920 թվականի մայիսի 11-ին Ամերիկայի Միացյալ Նահանգներու կողմէ Արեմեդյան Հայաստանի տարածքին հայկական պետության ճանաչումը, 1920 թվականի մայիսի 11-ի Թաշնագիտներու քերակույն խորհրդի եւ օգոստոսի 10-ին Թուրքիա կողմէ ստորագրված Սևրի Թաշնակիրը եւ 1920 թվականի նոյեմբեր 22-ի նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը, 2004 թվականի դեկտեմբեր 17-ին Արեմեդյան Հայաստանի հայերու ազգային խորհրդի բաշխունական հայտարարությունը, 2007 թվականի սեպտեմբեր 13-ի Մագի Փնիկ ժողովուրդներու իրավունքներու վերաբերյալ հռչակագիրը եւ հիմք ընդունելով 2016 թվականի մայիսի 9-ին Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային սահմանադրությունը, նկատի ունենալով նաև այբ Արցախի մարդիկներու հոգեբանական մադյանը, Փեն 2004 թվականի թեկտեմբերի 17-ի, 2011 թվականի մարտի 29-ի, 2014 թվականի թեկտեմբեր 26-ի, 2013 թվականի օգոստոսի 5-ի, 2014 թվականի ապրիլի 24-ի, 2014 թվականի հունիսի 15-ի Արեմեդյան Հայաստանի ազգային խորհրդի հայտարարությունները, Քիմ 2016 թվականի հոկտեմբերի 1-ի նախագահական հրամանակիրը Բաուստային կոմարդակի ստեղծման վերաբերյալ, Թա Արեմեդյան Հայաստանի հայկական պետության ստեղծման ու շարունակությանը վերաբերող ճանաչման գործողությունները, Եչ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության երկարաժամկետ հանրային տնտեսական զարգացման ծրագիրը մինչև 2020 թվական, Զա Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունը մինչև 2020 թվական, Է 2004 թվականի Արեմեդյան Հայաստանի Հանրապետության արդաքին քաղաքականության հայեցակարգին համապատասխան թրույթները, Ըթ 12 փետրվար 2017 թվականի Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ռազմական վարտապետության մինչև 2020, որոշում եմ հոտված այբ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահը հիմնավորի Արեմեդյան Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի ձևավորումը, հոտված Փեն Արեմեդյան Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհուրդը փակացած է 12 անդամները, որոնք նշանակված են նախագահին կողմէ, հոտված Քիմ հրամանակիրը կհրապարակվի Արեմեդյան Հայաստանի Հանրապետության բաստունական մամուլի միջոցով, Արմենակ Աբրահամյան, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Արեմեդյան Հայաստանի Ամասիայի հնագիտական թանգարանի մեջ ցուցադրված 5000 դարվա խնոցին լույս կսփռե Մածունի պատմության վրա։ Անամենամեծ ապացույցն է այն բանին, որ Մածունը քոյություն ունեցել է 5000 տարի առաջ եւ անգկրավի այցելուներու մեծ ուշադրությունը։ Այս յուրատեսակ խանոցին պատրաստվեր է 5000 տարի առաջ Բղինցի թարուն։ Անպատրաստված է թրծված կավեն, ունի շուրջ 30 սանտիմետր երկարություն, 4 վարան անցնելու համար կորացված անգույներով արգա են օղակներ, իսկ վերին հատվածին գտնվող ձվաձև անցքը թույլ կտա Մածունը փոխանցելու պահուստարան։ Այսպիսով բարձ գտարնավոր վաղ ժամանակներուն, երբ նոր կստեղծվեին քյուղական բնակավայրերը, Արեմեդյան Հայաստանի մեջ արդեն կդիրապետեին Մածունեն գարակ պատրաստելու արվեստին։ Իհարկե, մինչ օրս հնագույն շրջանեն մեզի հասած սպայդիա, թրձված կավե և գաշիո պատրաստված խնոցի ներալգան, բայց այս մեկը առանձնապես կգրավի այդքան մեծ ուշադրություն և քնահադանք։ Օգոստոսի 12-ին համագեգական խաղերու շրջանակները ներս մրցեցան ֆուտսրահային խումբերը, ցավոք Արեմեդյան Հայաստանի դիքրանագերդի խումբը բարձվեցավ Երևանին, իսկ Հարեբի խումբը բարձվեցավ Իսիլե Մուլինոյի խումբին։ Հիշեցնենք, որ խաղերեն կարևոր թրվակների ու մասնակիցներու հետ հարցազրույցները հասանելի են մեր YouTube-յան էջին։ Ալհոբեթի ազատագրումը Սուրիո նախագահ Բաշար ալ-Ասադի փանագին համար մուտք կապահովեց դեպի Իդլիբ նահանգի խոսորակույն քաղաքը Խանշեյխուն, ինչպես նաև ավելի վերահսկելի գտարցնե Դամասկոս Հալեբ մայրուղին։
Լոնդոնի մեջ տեղակայված սուրյական իրավապաշտպան Գետրոնի Դվյալներով քաղաքացին ալխամփավորումներն ազատագրելու գործողություններու ժամանակ երկու կողմի զոհերու թիվը կհասնի ավելի քան 100-ի։ Մագի Դվյալներով Իդլիբի մեջ ասադի կառավարական զորքերու հարձակողական գործողություններու մեկնարկենի վեր ապրիլին սկսյալ Սուրյո-Հյուսիսարևմտյան շրջաններուն ավելի քան 400 000 մարդ դարձել է փախստական, դադարգվել են քաղաքներ եւ գյուղեր։ Իդլիբը սուրյական ընդդիմության վերահսկողության տակ մնացած վերջին նահանգն է, ուր գտնագի մոտ 3 միլիոն մարդ, որոնց շարքին 100 հազարավոր փախստականներ երկրի այլ շրջաններ են։ Չինաստանի արևելքին մոլեկնած այս տարածաշրջանի 9-րդ լեգի մամրիգի հարվածեն զոհերու ընդհանուր թիվը հասել է 44-ի, եւս 16 ցուցանակիչ առայժմ կհամարվի անհայտ կորած։ Չուժեցյան արևելյան նահանգին մեջ, որում բաժին հասավ դարերի հիմնական հարվածը, զոհվերը 39 մարդ, եւս 9 մարդ անհայտ կորած կհամարվի։ Այսօր մասին ինչպես կդեղեկացնի Արմեն Փրեսը, ասված է հեղեղումներու, մրիկներու եւ երաշներու թեմ Բայկարի դեղական Գետրոնի օգոստոսի 12-ին հրապարակված հայտարարության մեջ։ Չուժեցյանին հասցված ուղագի դնդեսական վնասը կգնահատվի 3.4 միլիարդ դոլար։ Մրիկն այս կամ այն չափով խախտեր էր նահանգի ավելի քան 6.6 միլիոն մարդու բնականոն կյանքը, 1.2 միլիոնեն ավելի բնակիչներ դարահանվեր էին վտանգավոր շրջաններեն։ Կոդակի մարզի ցանկացոր քաղաքին մեջ մեկնարկեց Լեոնիդ Ենգեբարյանի անվան միջախաղի միջազգային 7-րդ փարադոնը։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Փրեսը, այս տարի փարադոնին կմասնակցին արվեստագետներ 7 երկիրները՝ Ռուսաստանեն, Իրանեն, Արժենտինայեն, Ֆրանսայեն, Ճապոնեն, Լեհաստանեն և Հայաստանեն։ Գրթության, քաղաքական մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը կարևորեց միջախաղի միջազգային փարադոնի անցկացումը, նշելով, որ այս միջոցառման միջոցով եւս մեկ անգամ խոսվում է ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Լեոնիդ Ենգեբարյանի մասին։ Երևանի միջխաղի պետական թատրոնի քաղարվեստական ղեկավար Փարադոնի դնորեն Ժիրայր Թատասյանին գարձիկով դարեց տարի ավելանում է հետաքրքրությունը Փարադոնի նկատմամբ։ Ամեն տարի օգոստոսի 12-ին կնշվի երիտասարդության միջազգային օրը, նպատակ ունենալով հիշեցնելու աշխարհի զարգացման և գառուցման գործին երիտասարդներու թերին, ինչպես նաև անոնց առջև կանգնած ամենօրյա խնդիրներու մասին գգրե calend.ru-ն։ Ան հիմնադրվել է Մագի գլխավոր համակոմարի կողմ 1999 թվականի թեկտեմբերի 17-ին, Լիզբոնի մեջ 1998 թվականի օգոստոսի 12-ին գայացած երիտասարդության հարցերով նախարարներու համաշխարհային համաժողովին առաջարկով։ Այսօր աշխարհիս 3-ին անհամար թիվով երիտասարդներ գաբրին մոտավորապես 1.8 միլիարդ դասեն 24 տարեկան երեխաներ եւ թերահասներ։ Դասի երեխային յուրաքանչյուրը գտնվի հագամարդության մկոդիեն ներս ավելի քան 6 միլիարդ աղքատ է, իսկ անոնց 1.24 միլիոնը թբրոց չի հաջախեր։ Ամեն օր շուրջ 30 000 երեխա գմահանա աղքատութեն են։ Երիտասարդները կգազմեն աշխարհի աշխատուժի 1/4-ը, այնուհանդերձ գործազուրկներուն գեսը երիտասարդներ են։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գամսար բարի համույթ։Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաստոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։